Պետք չէ ասել, այդ ոնց է, որ նախարարը թոշակառուից չգիտեմ քանի անգամ բարձր աշխատավարձ է ստանում, որտեղ նախարարի աշխատանքի որակից է կախված, թե թոշակառուի թոշակը կավելանա, թե չի ավելանա և ավելանա ինչ տեմպով։ Եվ ինչու այդ պահին չենք հայտարարել, որովհետև այդ նույնն է, որ ամեն ամիս հայտարարենք, որ այս ամիս էլ պարգևավիճար տվեցինք նախարարներին, հաջորդ ամիս էլ տվեցինք։ Կյանքը ուրախ, ապրուստը ծրի։